Պարոն Դանիելյան, Սահմանադրական դատարանում արդեն չորրորդ օրն է քննվում է ընդդիմության դիմումները, հետևում եք, նախորդ օրերին հետևել եք, ինչպիսի տպավորություններ ունեք։ Տպավորությունների համար դեռ վաղ է, ճիշտն ասած, գնահատական տալու համար ընդհանրապես դեռ շուտ է։ Այո, հետևում եմ, ինչքան հնարավոր է հետևում եմ։ Այսօր եկել եմ այստեղից հետևեմ, մինչև այդ օնլայն էի հետևում։ Սպասում ենք արդյունքներին, չգիտեմ։ Հուսով եմ Սահմանադրական դատարանը արդարացի որոշում կկայացնի։ Հուսով եմ Սահմանադրական դատարանը բարձունքում կգտնվի և քաղաքական որոշումներ չի կայացնի կամ ազդեցության տակ չի գտնվի այսօրվա քաղաքական իշխանությունների։ Պարոն Դանիելյան, Սեդա Սաֆարյանը կարծես առանձնանում է, հա, կազմից իր հայտարարություններով, հարցադրումներով, դուք ինչպիսի տպավորություններ ունեք իր խոսքից, կարող է նա արդյոք անաչառ լինել դատավորի կարգավիճակում այս դիմումներով։ Ես ինչքան գիտեմ, Սեդա Սաֆարյանը նախորդ Ազգային ժողովի ընտրությունների ժամանակ առաջադրվել էր քաղաքական ուժերից մեկի կողմից, և այդ քաղաքական ուժը այսօր այդ բողոքողներից մեկն է, յոթ ուժերից մեկն է։ Այդքանից հետո Սեդա Սաֆարյանը ինչքանով պետք է անաչառ լինի, ես չեմ հասկանում։ Սեդա Սաֆարյանը նաև, ուրեմն նա եղբայրը, կարծեմ, այս իշխանությունների հետ փոխկապակցված անձ է։ Սեդա Սաֆարյանը նույնպես այս իշխանությունների հետ փոխկապակցված է եղել որոշակի քաղաքական գործերով և քաղաքական հայտարարություններով։ Սեդա Սաֆարյանը կարծիքով իր անաչառության վրա ես կասկածում եմ, ճիշտ ասած, իր արդարության, իր արդարադատության վրա ես վստահ չեմ։ Պարոն Դանիելյան, ես հիշում եմ, որ դուք մի գրառում եք արել և նշել եք, որ ձեր եղբայրը կառավարությունում է աշխատում։ Կմանրամասնեք, հիմա էլ է շարունակում աշխատել, ինչ պաշտոնում է, եղել է պաշտոնի փոփոխություն և ով է նա, այդպես գրառումը անցավ գնաց, բայց կարծես թե չիմացանք, հա, ձեր եղբորը։ Չէ, սխալ գիտեք, եղբայրս կառավարությունում չի աշխատում, եղբայրս պետական պաշտոնի չի, չի եղել։ Կապ չունի ՔՊԻ հետ, պարոն ՔՊԻ հետ կապ ունի այնքանով, ինչքանով որ ինքը աշխատում է հեռուստաընկերություններից մեկում, ավելի ճիշտ, այդ հեռուստաընկերություններից մեկի տնօրենի վարորդն է կամ նրա օգնականն է։ Ինչ Հայաստան է կոչվում, այդ հեռուստաընկերության անունը Նոր Հայաստան հեռուստաընկերության, ուրեմն կոնկրետ Էդգարի, Ավագյան Էդգարի վարորդն է և օգնականն է։ Շատ լավ, և պարոն Դանիելյան, ձեզ կրթուքի մասով, որ վերջին ավագանու նիստին եղավ, պարոն Տեր-Եսայանը տուժող է ճանաչվել, դուք մասնակցություն ունեցել եք այդ ձեզ կրթուքին, ձեզ կանչել են հարցաքննության, որևէ մասնակից եղել եք քրեական վարույթի պրոցեսին։ Ոչ, մենք, ես, Արշակը Սարգսյան և Մեսրոպը Մանուկյան, ձեզ կրթուքի ժամանակ տեղում չենք եղել, մենք դուրս ենք եկած եղել մոտավորապես 15-20 րոպե այդ ձեզ կրթուքից առաջ, Մեսրոպը Մանուկյան երբ որ խոսեց, խոսելուց հետո դուրս ենք եկել միասին, ներսում չենք եղել, մեզանից հետո նոր 15-20 րոպե հետո եղել է այդ միջադեպը, ներսում չեմ եղել, ոչ մի վարույթով հրավիրված չեմ, կանչված չեմ, այսքանը կասեմ այդ դրա մասով, շատ վատ բան ա եղել, շատ վատ, ու հերթական անգամ վատ բանն ա եղել, որովհետև չի հերթական, սա արդեն երրորդ, թե չորրորդ դեպքն ա այս ավագանու, այս գումարման նիստերի ժամանակ, մեկը եղել ա 23 թվականից, ուրեմն աշնանը, երբ որ նոր էր ավագանին կազմավորվել, մեկը եղել ա անցած տարի, Սամվել Հակոբյանի, երբ որ տրանսպորտի հարցն էինք բերել օրակարգ և բողոքարկում ենք այդ տրանսպորտի թանկացման համար և մենք մեր նախագիծն էինք բերել, այդ ժամանակ եղավ, երբ որ, այո, Սամվել Հակոբյանի հետ այդ միջադեպը եղավ և ուզում էին ուժով հանեին դահլիճից, ոստիկաններ բերեցին, հետո չեղավ, հետո դատավորներ բերեցին, այդ բախումը եղավ, այդ ժամանակ ա եղել, այսինքն այս ավագանու կազմով այս իշխանությունները անընդհատ փորձել են հրահրեն, փորձել են կռիվ սարքեն, փորձել են, ուրեմն, այդ իրենց խոսույթով ճնշեն, ինչ որ չի ստացվել իրանց մոտ ու չի ստացվելու իրանց մոտ։